Հանդիպում անցավ շատ ջերմ եւ անմիջական մթնոլորտում։ Անկեղծ պիտի ասեմ, որ հաճելիորեն զարմացած եմ Արմեն Սարգսյանի մարդկային պարզ որակներից, այս անձնական շփումը իհարկե բոլորովին այլ տպավորություն ստեղծեց, բոլորովին այլ պատկերացումներ եւ առիթ ունեցանք մեր պատկերացումները, տեսլականը, կարծիքները փոխանցել սփյուռքահայերի դերի եւ մասնակցության մասին Հայաստանի բոլոր կառուցվածքներում եւ կարծում եմ հանդիպումը ոչ միայն դրական անցավ, այլ նաև շարունակական ընթացք կունենա, կարողանանք կամուրջ ստեղծել սփյուռքի եւ Հայաստանի Հանրապետության միջև հնարավորինս ավելի լայն։